Ժողովուրդ ողջույն, բարի լույս Լոս Անջելեսի իմ հայրենակիցներին, մի անգամից ասեմ, որ ուղերձս ավելի շատ հասցեագրված է լինելու Լոս Անջելեսի հայությանը, ուզում եմ կարճ ձևակերպեմ այսօր միտքս, արթնացել եմ առավոտը ու տեսել եմ Facebook-ում ցուցակներ Զանգեզուրի այն 12-13 գյուղերի անունները, որոնք շուտով կդառնան ադրբեջանական, արդեն ադրբեջանցիները ցնծում են եւ այդ գյուղերի ադրբեջաներեն անուններն են հրապարակում։ Արթնացել եմ, միացրել եմ Facebook-ս ու տեսել եմ, որ արդեն ամենատարբեր կայքերում, որտեղ տեղորոշվում են քաղաքներն ու եղանակի տեսություն են ներկայացնում, արդեն Ստեփանակերտը նշվում է որպես Խանկենդի։ Իդեպ այդ եղանակ հայտնող կայքերը եւ ափերը ադրբեջանական չեն։ Արթնացել եմ եւ տեսել եմ, որ արդեն հաստատվել է փաստը, որ կարևոր ստրատեգիական նշանակություն ունեցող դիրքեր հանձնվում են եւ ետ են քաշվում եւ արդեն Ադրբեջանը ունենում է ուղիղ նշանակետ բռնելու հնարավորություն Կապանի վրա։ Ու այսքանից հետո ու էլի կարող եմ լիքը փաստեր ներկայացնել, տեսնում եմ նոր գերեվարված զինվորների նկարներ եւ վիդեոներ, որոնք շրջանառվում են ադրբեջանական ամենատարբեր կայքերում, ու այս ցանկը սարսափելի ցանկը, որը կարելի է անվերջ շարունակել, պարտության, խայտառակության, այս ցանկը կարելի է անվերջ շարունակել, տեսնում եմ այսօր առավոտվանից եւ ժամը 10:30 է հիմա Լոս Անջելեսում, դուրս եկա տնից ու չեմ կարող ուղերձով չդիմել Լոս Անջելեսի հայությանը։ Ես ուզում եմ մի բան հասկանալ։ Դուք նամուս թասիբ ասած բառը նոյեմբերի 9-ի խայտառակ պայմանագիրը ստորագրելուց հետո միանգամից մոռացաք։ Ինչ է պատահել, ինչու ոտքի չեք կանգնում եւ ինչու ձեր բողոքի ձայնը չեք բարձրացնում։ Ես թքած ունեմ, թե ով է իմ կողքին բանախոս եւ ինչ անցյալ ունի նա։ Ես գնացել եմ եւ կիսում եմ այդ հարթակը եւ վերցնում եմ միկրոֆոն ու իմ համար բացարձակ նշանակություն չունի, թե այդ հարթակում կամ այդ հրապարակում ովքեր են, ինչ կուսակցություն են ներկայացնում, ինչ հավատք են դավանում, կարևորը որ հայ են, նամուս ու թասիբ ունեն։ Ասեմ ավելին, որ ես այնտեղ հավաքվածներից շատերին տեսել եմ ու ճանաչել եմ հենց Կիրակի օրվանից սկսած ու չեմ իմացել նրանք ով են, ինչ են, որտեղ են, ինչով են զբաղվում։ Ասեմ ավելին, այնտեղ կան մարդիկ, ում դուք ճանաչում եք ուրիշ հեռուստաընկերություններից, ես երբեք չեմ կիսել նրանց քաղաքական հայացքները, բայց երբ որ նրանք գալիս են եւ նրանց պահանջը նույնն է եւ նրանք պահանջում են, որ Դավաճան Նիկոլը հեռանա, ես այսօր պատրաստ եմ գնալ ընթառաջ նրանց եւ նրանց հետ կիսել հարթակը, որովհետեւ մեր միտքը, մեր խոսքը այս հարցում նույնն է։ Եվ վերջապես Լոս Անջելեսում ապրող արժանապատիվ հայեր, ես վստահ եմ, որ ձեր շարքերում կան, նման հայեր շատ են։ Ես ճանաչում եմ ձեզ, ես փնտրում եմ ձեզ ամեն օր, ես չեմ տեսնում ձեզ ամեն օր։ Ուր եք դուք։ Ես ուզում եմ ձեզ ասել հետևյալը, ես չեմ ուզում գնալ, ես չեմ ուզում հայտնվել այնտեղ հարթակում, ես ուզում եմ գնալ եւ լուր ձեր նման կանգնել հեռվում եւ իմ ներկայությամբ ապահովեմ գլխականակ, մարդականակ, թասիբով մարդկանց բազմություն։ Եկեք վերցրեք այդ ռուպերը, այդ միկրոֆոնը դուք խոսեք, ես չեմ ուզում խոսել։ Եթե դուք գտնում եք, որ ես իրավունք չունեմ այնտեղ խոսելու, ես չեմ խոսի։ Ես կկանգնեմ հեռվում։ Ես պատրաստ եմ լսել յուրաքանչյուր ելույթ ունեցողի, յուրաքանչյուր բանախոսի, յուրաքանչյուր մարդու ով ունի խոսք ասելու այս օրերին։ Եթե դուք գտնում եք, որ այն մարդիկ, ովքեր վերցնում են միկրոֆոն եւ խոսում են այս հավաքների ժամանակ, նրանք անարժան են։ Կիսում եմ ձեր կարծիքը, դուք դրա իրավունքը լիովին ունեք։ Կազմակերպեք ձեր հավաքները։ Ձեր շենքի մոտ կազմակերպեք այդ հավաքը։ Գլենդելը մեծ է, Լոս Անջելեսը մեծ է, կազմակերպեք ձեր բողոքի ակցիաները։ Ուր եք։ Նորից եմ կրկնում։
Ես երբեք չեմ սատարել, ես մի երկու անգամ նայել եմ Արմենի եւ Արտուրի հաղորդումները ուրիշ հեռուստաալիքով։ Մի երկու անգամ աչքովս ընկել եմ եւ այն քաղաքականացիները, որոնք դրանք ներկայացրել են, ես բնավ 10,000 կիլոմետր էլ մոտ չեմ այդ հայացքներին եւ չեմ սատարել։ Բայց ես նրանց բարևել եմ, ես նրանց ճանաչել եմ, հենց Կիրակի օրվանից մենք ծանոթացել ենք ու նորից եմ կրկնում, մեր ճանապարհները նորից հերվանալու են եւ զուգահեռ գնալու են ու երբեք չեն խաչվելու Նիկոլի Դավաճան Նիկոլի հրաժեշտից հետո եւ ռադելնելուց հետո, բայց ես այսօր կիսում եմ այդ մարդկանց այդ հարթակ, որովհետև ես չունեմ կուսակցական որևէ ինչ-որ բաներ, խնդիրներ այսօր, դավանանքի ու հավատքի խնդիրներ, այս ամենը վերկուսակցական է։ Ես ուզում եմ հասկանալ Լոս Անջելեսում ապրում են արցախցիներ, թե ոչ։ Ես ուզում եմ հասկանալ Լոս Անջելեսում ապրում են Սյունիքից եկած մարդիկ, ովքեր ունեն բարեկամներ Սյունիքում եւ տեղահանվելու են վաղը։ Կան Լոս Անջելեսում ողջ կենթանի կապանցիներ, թե թաղվել են բոլորը Ֆորեստ-Լոնում։ Ես էլ ուժ չունեմ ժողովուրդ, ես ամաչում եմ։ Ինչ են մտածում արվեստագետները, դուք ոչ մեկին պետք չեք։ Ինչ եք քաքել տակներդ նստել։ Ձեզ Նիկոլը եւ Աննան այդպես էլ յուրա ինչը համարեցին, դուք խորտ եք, դուք կույրաղիկ եղաք նրանց համար։ Ինչից եք վախենում, 2-3 հազար ժեխերից որ վաղը տոմս չեն առնելու։ Միևնույն է տոմս չեն առնելու նրանք, որտեղ նրանք ժեխ են։ Ես ուղղակի չգիտեմ, ես ասելիք չունեմ։ Ես հասկացա այս երկու օրը, որ Նիկոլը ճիշտ էր։ Կլոուն, ծաղրացու Հայկոն ճիշտ էր, երբ բաժանեց մեզ սևերի ու սպիտակների։ Հա, ես սև եմ, որովհետև սևն է իմ գույնը այս օրերին, որովհետև սևն է խորհրդանշում սուկի գույնը։ Դուք սպիտակ մնացեք տենց։ Սևն է իմ գույնը, որովհետև ես սքի մեջ եմ։ Ի տարբերություն ձեզ, նոր տարվա առևտուր անող հայեր։ Չարազ առնող հայեր։ Խոզի բուդ եք շուտով պատվիրելու, կոկորդիլոս եք պատվիրեք։ Ես ապշում եմ ժողովուրդ, ես հասկանում եմ, որ մեզանից հեռացել է ազգային արժանապատվությունը, թասիբը, նամուսը, ինչ-որ տականքներ, ստահակներ են հայտնվել, ինչ-որ բաներ են ինձ գրում, ժողովուրդ, ես բաց մարդ եմ, ես բաց եմ եղել, ես գրել եմ միշտ այն ինչ-որ ուզել եմ և ինչ-որ տեսել եմ և ինչ-որ զգացել եմ, իմ հեռախոսի համար ի տարբերություն լիքը փաբլիկ մարդկանց, ես Նորթ Հոլիվուդի կամ Վեննայսի Պողոսյան Արտյուշը չեմ, ես հանրային մարդ եմ, Եվ ի տարբերություն լիքը հանրային մարդկանց, իմ հեռախոսի համարը անփոփոխ է 20 տարի։ Իմ հեռախոսի համարը դրված է իմ Facebook-ի պրոֆայլում իմ ինֆոյի մեջ։ Առաջին իսկ օրվանից, երբ ես գրանցվել եմ Facebook-ում։ Իմ անձնական email հասցեն, էլեկտրոնային փոստի հասցեն դրված է իմ Facebook-ում, պրոֆայլում, հենց անունիցս հետո։ Ես բաց եմ, ես չեմ վախենում։ Բոլորը գիտեն իմ ստուդիայի տեղը, աշխատանքի տեղը եւ որտեղ եմ ես աշխատում ու ինչով եմ զբաղվում։ Ես բաց մարդ եմ։ Ես չեմ ամաչում, ես ասում եմ, որ ես ամաչում, ես չեմ ամաչել իմ ոչ մի գրածից, բայց այսօր ես ամաչում եմ ձեր կեցվածքից։ Ես երիցս ամաչում եմ ու գետինն եմ մտնում, երբ որ դուք ինձ գրում եք ու ասում եք Արա ջան, քեզ խնայի, մեղք չես, ինչի տա պետք, ոնց ինչի տա պետք։ Ժողովուրդ, ես արցախցի չեմ։ Ավելին ասեմ, ես Սյունիքից չեմ, ես արմատներով Կապանից չեմ, ես երևանցի եմ, իմ բոլոր հարազատները ապրում են Երևանում, բայց սա Երևանի, Կապանի, Սյունիքի, Արցախի, Քաշաթաղի, չգիտեմ, Բերձորի կամ Ստեփանակերտի կամ Շուշիի մասին չի, սա արդեն արժանապատվության մասին է։ Ես ուղղակի ապշում եմ, ես ուղղակի զարմանում եմ, նորից եմ կրկնում, միևնույնն է հավաքվեք այն անձի շուրջ, ով որ ձեզ կառաջնորդի, բայց կառաջնորդի մի նշանաբանով, որ պետք է Նիկոլը ձերբակալվի եւ Նիկոլի հրաժարականը պետք է պահանջեք։ Նորից եմ կրկնում, դուք իրավունք ունեք չսիրել ինձ։ Ես հանրային մարդ եմ, ու ես պատրաստ եմ դրան առաջին իսկ օրվանից, երբ ընտրեցի այս մասնագիտությունը եւ եթե դուք բոլորդ ինձ սիրեք, ուրեմն ես սխալ մասնագիտություն եմ ընտրել։ Ես խնդիր չունեմ, ժողովուրդ, հավաքվեք ուրիշ տեղ։ Կամ եկեք վերցրեք այդ ռուպերը, ես կկանգնեմ ու կծափահարեմ ձեզ։ Ես ուզում եմ լսեմ ձեզ, ես չեմ ուզում խոսել։
Իմ ուշքը չի գնում խոսելու համար։ Ես իմ լայվերը սկսել եմ անել պատերազմից հետո։ Գնացեք հետ նայեք, ես 10 քանի տարի Facebook-ում գրանցված եմ։ Ես երբևիցե Facebook live չեմ արել, որովհետև իմ հարթակը հեռուստատեսությունը, իմ եթերները ամենօրյա կամ երբ ուզել եմ, ինձ այնքան բավական է եղել։ Ես ի տարբերություն ուրիշ լայվով ճանաչված մարդկանց Հայաստանի ամենահեղինակավոր հեռուստաալիքների եթերում եմ եղել 10 տարեկանից։ Հմեկ Armenia TV, ATV, այստեղ Pan Armenian TV, US Armenia, ինչքան TV գիտեք, ռեյտինգային ես այդ TV-ների եթերում եմ եղել, երբ ուզել եմ, ինչ ֆորմատով ուզել եմ։ Ես չունեմ ինքնահաստատվելու խնդիր, եւ Facebook live-երի վրա թքած ունեմ, անջատելու եմ այս ամենը, երբ վերջանա այս մղձավանջը։ Ես ունեմ հարթակ ինքնահաստատվելու, ես վաղուց ինքնահաստատված եմ։ Ես վաղուց կայացած մարդ եմ։ Բայց ես չեմ կարող չանեմ այս live-երը, որովհետեւ սա միակ միջոցն է ձեզ դիմելու, ուրիշ տարբերակ չկա, որովհետեւ դեր ես Քաքլան վարչապետը ձեզ սովորեցրեց այս live-երին, կոմունիկացիայի այս միջոցին։ Ու դուք սովորեցիք։ Նորից եմ կրկնում, եթե կան ձեր մեջ մարդիկ, ովքեր կարողանում են առաջնորդնել, ովքեր կարողանում են, չգիտեմ, 30-40 հոգու համար համադա դառնալ, կենացներ ասել, ումը լսում են, ովքեր ունեն առաջնորդի ջիղ, ովքեր թասիբ նամուս ունեն, ովքեր կարող են հավաքել իրենց շրջապատում եղած արժանապատիվ մարդկանց, պետք է ոտքի կանգնել, ժողովուրդ այսօր արժանապատվության հավաքները Երևանում գնալով ստվար են դառնում ու այսօր արդեն Նիկոլի Քաքլան այդ խունտան վախկոտ, որ վաղը այսպես սկսել են իրար նենց ծախել իրենց կաշիները փրկելու համար, պատեհապաշտ այդ զզվանք զիբիլները արդեն էլ լեզուները կողել են քամակները, որովհետև չեն կարողանում էլ երբեք ինչ-որ արտահայտել գնահատականներ տալ, ասել, որ քիչ մարդ է հավաքվում կամ չգիտեմ, շատ մարդ է հավաքվում։ Այսօր մարդիկ հասկացել են, որ թուրքը գալիս է։ Ադրբեջանում տոնակատարություն է ամեն օր, ամեն ժամ ու նրանք տոնում են իրենց հաղթանակը, որովհետև նրանք ունեին առաջնորդ, որովհետև նրանք 30 տարի ճիշտ դաստիարակություն ստացան, որովհետև 2.5 տարվա ընթացքում վերջին նրանք հասկացան, որ խեղկատակ մի հատ կլոուն է եկել իր Թայֆայով ու ճիշտ ժամանակն է մոբիլիզացվելու։ Իսկ մեր մոտ այսօր համընդհանուր անտարբերություն է, համընդհանուր ինչ-որ կեցված կամ մանտրաշ ու չկա ուժ, որպեսի տղամարդավարի կանգնենք, հայլու առաջ նայենք ու ասենք մենք սխալվել ենք։ Չկա ուժ խոստովանելու, բայց բոլորդ կախածականջներդ նայում եք նոր գեյների վիդեոներն ու նկարները։ Բոլորդ կախածականջներդ կարդում եք նոր գյուղերի հանձման փաստի մասին լուրերը։ Եթե կան մարդիկ, ովքեր այսքանից հետո սատարում են Նիկոլ Փաշինյանին, ես ուզում եմ այսօր, որ նրանց հարազատները, բարեկամները, տղաները, ամուսինները հայտնվեն այդ գերիների կարգավիճակում։ Անկախ նրանից նրանք որտեղից են, Երևանցի են, Սյունիքից են, Լոս Անջելեսահայ են, մի օր ուզում եմ ու սրտանց եմ ուզում, որ նրանք հայտնվեն այդ տղաների կարգավիճակում։ Որովհետև իմ համար դուք հայ չեք, դուք մարդ չեք, որովհետև անկախ ազգության, իմ համար մարդ է նա, ով ունի ազգային արժանապատվություն։ Դուք չունեք ազգային արժանապատվություն։ Լոս Անջելեսից մի հատ ստահակ տականք կա, որը պատվերով համերգեր իրականացնում եւ ճիշտ կատարում էր հրամանները, որի շուրջ հավաքվում եք, Շուշան Պետրոսյանի մասին գրառում է արել, որ ձերբակալելու են։ Շուշանը 30 տարի երկարվեստ է պահել, լսի ստահակ։ Դուք հո կյանքում ճիշտ էր գրել Սամվել Գրիգորյանը, սկի ոզնի մի հատ չես պահել։ Մի հատ խամյակ չես պահել դուք հո կյանքում։ Շուշանը 30 տարի երկարվեստ է պահել։ Շուշանը ապրել է Արցախում դեռ Վազգեն Սարգսյանի, դեռ Ղարաբաղ կոմիտեի տարիներից։ Շուշանը 10 համերգից 7-8 Արցախում է տվել ու բարեգործական։ Շուշանի հետ ես իմ առանձին դիսկուրսներն եմ ունեցել, առանձին խնդիրներն եմ ունեցել որպես ընկեր։ Մենք 88-ից ընկերներ ենք։ Եղել են տարիներ, երբ միասին չենք շփվել ու նեղված եմ ես եղել նրանից ինչ-ինչ պատճառներով, բայց այսօր դու այ գլենդելում, այ գոս դեպի փողերով սնվող ու ապատեղեկատվություն տարածող ստահակ, այսօր դու Շուշանի ձերբակալման փաստով ես հպարտանում եւ ուրախանում։
Քոնման տականքներին փոքր քարերով պետք է կանգնացնեն պատակ ու այնքան խփեն, որ կամած դանդաղ մահով դու սատկես։ Ու դու ուրախանում ես Շուշանի ձերբակալման փաստով։ Շուշան Պետրոսյանը անունը, դու ով ես։ Խաժամուժ ու այս ամբողջերին ու այս խաժամուժը ղեկավարող ինչ որ տականք, ես հասկացա, որ դու ճիշտ ես ընտրել քո ամբողջին, որովհետև նրանք հնդկական կինոների վրա, հնդկական սերիալների վրա դաստիարակված մարդիկ են, եւ քո մի շվացնելով դուրս են գալի փողոց, որովհետև նրանք ազգային արժանապատվություն չունեն, որովհետև երևի նրանք չեն հասկանում մեզ բառերի իմաստը, որովհետև նրանց հետ պետք է բառարաններով նրանք պետք է լսեն իմ խոսքերը, որպեսզի հասկանան ու ստուգաբանեն իմ յուրաքանչյուր բառ։ Իսկ դու ժեխի լեզուն գիտես։ Դու գիտես, դու ժեխի լեզուն գիտես։ Ու ճիշտ էր Հրաչ Մուրադյանը, երիցս ճիշտ էր Հրաչ Մուրադյանը, ով 2.5 տարի առաջ ասեց, որ նենց արեք, պարոն վարչապետ, որ այս երկրում ամենավոչ ակտուալ հաղորդումը լինի կիսաբաց լուսամուտները, ես ուրիշ տաղանդներ ունեմ, այո, Հրաչ Մուրադյանը լիքը ուրիշ տաղանդներ ունի, և նա կարող է վարի փայլուն կերպով ցանկացած ֆորմատի հաղորդում, և նա ճիշտ ասեց 2.5 տարի առաջ, բարձրացեցի կշշին Հրաչ Մուրադյանին, որ պարոն վարչապետ, Էնպես արեք, էնպես ղեկավարեք, որ 1, 2, 3 տարի հետո Հայաստանում լինի ոչ ակտուալ կիսաբաց լուսամուտները եւ ես հաճույքով կփակեմ այդ հաղորդումը ու գնամ։ Փաստորեն ճիշտ էր Հրաչ Մուրադյանը, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բնակչության հիմնական մասն է կիսաբաց լուսամուտների հերոս։ Հիմնական մասն է այդ ժեխը։ Ու ես հասկացա հիմա, որ ոնց է տեղի ունենում հաղորդման անընդհատ ամենօրյա եթերներ եւ ոնց չեն ունեցել երբևիցե հաղորդման ստեղծագործական թիմը հերոսների փնտրելու ու գտնելու խնդրեմ, որովհետեւ ինձ սկզբում թվում էր, որ այդ հերոսները հորինված են, չկան։ Բայց դու մի ասա, նրանք կան, նրանք շատ են, նրանք են այսօր թագավորում մեզ իրականությունը հայաստանյան։ Եվ ավելին, նրանք Լոս Անջելեսում են։ Ամերիկան անցնում է նրանց կողքով, բայց նրանք չեն տեսնում Ամերիկան։ Նրանք մնացել են 68, 87, 97 թվականների իրանց զիկո տապճկեկով բութանյաններում ու չգիտեմ որ ջանդամներում։ Այսօր ինձ Նիկոլի մասին բաներ են պատմում ինչ որ անիմաց դեմքերով, ինչ որ պլաստմասայի դեմքերով, ինչ որ ամերիկյան օգնությունների վրա նստած ու ամերիկյան օգնությունները ծծող ինչ որ մարդիկ, ում հարցում ես երբ ես եղել, եղբայր, երբ ես եղել վերջի անգամ Հայաստանում, ասում է դե 97-ին որ դուրս եկանք, դրանից հետո չեմ գնացել։ Ու այդ մարդիկ այսօր որոշում են Նիկոլը ճիշտ է թե սխալ։ Ես չգիտեմ, ես նորից եմ կրկնում, ես ուզում եմ, որ մենք ապացուցենք ու ցույց տանք, որ մենք արժանապատիվ մարդիկ ենք։ Հավաքվեք ձեր տան բակում, եթե դուք չեք ուզում կիսել մեր հարթակը։ Հավաքվեք մեծ Լոս Անջելեսի ամենատարբեր քաղաքներում, կա Փասադենա, կա Սանտա Մոնիկա, կա Հոլիվուդ, Լիթլ Արմենիա։ Գնացեք հավաքվեք, ես էլ տեսնեմ, իմանամ, հոգիս փառավորվի կամ հեռվից կանգնեմ, գլխականակ լրացնեմ, ես չեմ ուզում խոսել այդ հանրահավաքներում։ Ժողովուրդ դուք հասկանում եք, ես նորից եմ կրկնում, ես զզվում եմ հանրահավաքներում ելույթ ունենալուց։ Ես այդ մարդը չեմ։ Ես հեսա 50 տարեկան եմ լինում, ես 50 վայրկյան ինձ չեմ պատկերացրել իմ կյանքի ընթացքում որևէ հարթակում ռուպերով կանգնած ինչ-որ կոչեր անելու ինչ-որ գործընթացում։ Իմը կամերան է, իմը տեսախցիկն է, տաղավարն է, ստուդիան է, փոքր միկրոֆոնն է վառատնիկիս վրա կպցրած։ Բայց այս ուր հասցրեցիք ինձ, այս ինչ արեցիք, այս ոնց կարողացաք ինձ հանել, ես հավասարակշռված մարդ եմ։ Ես հայոյանքներով չեմ խոսում, ես ոչ նորմատիվային լեքսիկոնով չեմ խոսում, իմ մոտ մասնագիտական է, կամերան ցանկացած ուզում է հեռախոսի լինի, ուզում է չգիտեմ ինչի կամերա, կամերան միանում է, իմ մոտ լեզուն փոխվում է, ես միանգամից վերափոխվում եմ, որովհետև ես եթերի մարդ եմ։ Դուք այսօր հասցրեցիք նրան, որ ես այսօր եթերում Facebook ուղիղ լայվերի ժամանակ ես ոչ նորմատիվային լեքսիկոն եմ օգտագործում, ես հայոյում եմ ու ուզում եմ հայոյեմ, որովհետև ուրիշ կերպ հնարավոր չի, որովհետև ուրիշ բառերի արժանի չեք։ Մի խոսքով, իմ համար այսօր, հա, այդ են սև ու սպիտակ են բոլորը ու վերջում ասեմ, էլի ևս մեկ անգամ ու վերջացնեմ լայվս։ Ես սև եմ, որովհետև իմ գույնը սև է, որովհետև ես սգում եմ այսօր։ Ու իսկ դուք սպիտակ եք, գնացեք չարազառեք, բուդ, նոր տարվա ձեր մենյուն կազմեք, ճիշտ եք անում, ճիշտ եք անում։
ու հետո չխոսեք ազգի մասին, ու այդ ձեր նոր տարվա քեֆերին բգներիդ երբ որ կկանգնի այդ կերածներդ, առաջի կենացը զինվորի ու հայրենիքի մասին կամ զինվորի համար կամ հայրենիքի համար թող չլինի, որովհետև դուք իրավունք չունեք Հայաստանի հայրենիքի կամ զինվորի համար կենաց բարձրացնելու, որովհետև դուք լուր, անտարբեր մարդիկ եք, ու մեղքը ոչ պակաս է, քան Նիկոլի եւ իր ժեխի ու խունտայի, ովքեր 13-րդ աշխատավարձ են այսօրին ստացել, ու հեսա վայելելու են իրենց հերթական պարգևավճարները, ու լավ են անելու, ու քայքելու են բոլորիդ գլխին, որովհետև դուք արժանի եք, որովհետև յուրաքանչյուր հասարակություն արժանի է իր ղեկավարին, այսքան բան։